Լրատվական ռադիոն ներկայացնում են։ Տարբեր ճյուղերի աճը 6.3% է եղել, այսինքն սա համախառն ավելացված արժեքի աճն է, իսկ գումարած դրան ավելի արագ է եղել հարկերի աճը, այսինքն հարկերի հավաքագրման աճը։ Սակայն հարկերի հետ կապված որոշ խնդիրներ կան, որովհետև եւ անցած տարվա սկզբում, 2018-ի սկզբում, խոսք է գնում 2018-ի հունվարի մասին, եւ այս տարվա օրինակ մարտին մեծ քանակությամբ գերավճարներ են եղել։ Ավելի ճիշտ, 2017 թվականի վերջում գերավճարներ են եղել, որոնք 2018-ի սկզբում հունվարին որպես մինուս են վերադարձել։ Այո, հետ են վերադարձել եւ արդեն հունվարի բյուջեն անցած տարվա այդ պատճառով էականորեն նվազել էր, բայց սա մենք չենք կարող դիտարկել զուտ որպես հարկերի հավաքագրման վիճակագրություն, որովհետեւ հստակ չունենք այդ թիվը։ Իսկ այս տարվա մարտին մոտավորապես կրկնակի հավաքվեց, որից կեսը գերավճարը, եւս բավականին խառնվել է հարկային վիճակագրություն վերջի երկու տարվա ընթացքում, եւ վիճակարարությունը այդ տվյալները տրամադրում է, բայց դրանց չի համեմատում, այսինքն այդ տվյալները տրամադրվում են որպես անհամեմատելի իր հետ։ Եվ իսկականից ես կարող եմ ասել, որ մենք այս պայդրությամբ չենք կարող համեմատել։ Կա ամիս, որտեղ կա էական աճ, կա ամիս, որտեղ կա օրինակ նվազում, օրինակ փետրվարին, հա։ Այսինքն շատ խառն է այս վիճակագրությունը։ Ես հույս ունեմ, որ տարվա երկրորդ կեսին սա կդզվի, բայց կարողա նույնիսկ դա տևի մինչև 2020 թիվ, երբ որ ամեն ինչը հանդարտացվի, այդ ժամանակ մենք ավելի հստակ կիմանանք, թե ինչ դինամիկա է այդտեղ, բայց ընդհանուր այդ թիվը, որը հիմա ներկայացում է, աճը գրանցում, եւ դրա հաշվին նաեւ ՀՆ-ի աճը արագացել է, եւ եթե իսկապես այդ գերավճարներով, գերավճարների անհամաչափելիությամբ պատճառված չի այս աճը, այլ հենց ուղղակի աճը հարկերի հավաքագրման, ապա մենք կարող ենք ասել, որ դա ստվերից դուրս գալով պայմանավորված աճ է, եւ ստեղ երկու բանի մասն ենք խոսում։ Մի կողմից տնտեսությունը բուն այս առումով այդքան շատ չի աճում, ինչքան գրանցված տնտեսությունը, հա, այսինքն աճում է այն գրանցված շրջանառությունը, որը վիճակագրական ծառայությունը տեսնում է, բայց դա նաեւ տեսնում ենք ուրիշ ճյուղերով։ Այս տարվա առաջին մի քանի ամսվա ընթացքում ավելի մեծ աճ է գրանցել։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։